Սանորանսն դիամտանգության տեսչական մարմինը կրկին Գյումրիում է։ Եկել են տեսնելու, կատարվել են նախորդ այցի ժամանակ շուկայի մսի վաճառակետերում արձանագրված թերությունների ու բաց թողումների շտկում, թե ոչ։ Պարտաճանաչ տնտեսվարողներին էլ նվերներ են բերել՝ պլաստմասե սկուտեղներ։ Անասնաբուժա սանիտարական փորձաքննության վկայականներ, մսավաճառների սանիտարական գրքույկներ, սառնարանների պարտադիր պայման, տաք ու սառը ջրի առկայություն, լվացվող պատեր, հատակ ու առաստաղ. Սրանք նախորդ մոնիթորինգի արդյունքում Գյումրու Լաչինի Միջանց կոչվող հատվածի մսի վաճառակետերում հայտնաբերված հիմնական խախտումներն էին, որոնք 20 օր անց վերացվել են տնտեսվարողների կողմից, ըստ ոլորտի պատասխանատուի արդյունքը գոհացնող է։ Մսի վաճառակետերից հետո հերթը սպանդանոցներին ու մսեղիքի լաբորատոր փորձաքննություն իրականացնող ընկերություններինն է, արդյոք վերջիններից գործառույթը ձևական բնույթ չի կրում։ Գիտենք, մենք էլ գիտենք դրա մասին, եւ մենք էլ ունենք այդ ֆորմալ տարբերակի ինֆորմացիան, մենք էլ ունենք, դրա համար ուզում ենք հասկանանք իրականացված թե չէ, բայց հավաստիացնում եմ ձեզ, հունվարի 15-ից այդ ֆորմալն էլ է կորելու, որովհետեւ տվյալ կազմակերպությունների կարիք էլ չի լինի։ Շիրակի մարզում լաբորատոր փորձաքննություն իրականացնող ընկերությունները երկուսն են դրանց հետ, սննդյան վտանգության տեսչական մարմնի Շիրակի մարզային կառույցի պատասխանատուներն արդեն հանդիպել են, տվել հանձնարարականներ։ Հիմնականում շենքի հետ կապված, շենքային պայմանների հետ կապված խնդիրներ են, որ արդեն հիմա վերանորոգում են, տեղափոխել են արդեն ճիշտ եղած այդ շենքային պայմանները, ճիշտ եղան արդեն կատարում, որտեղ արդեն վերանորոգում արդեն ամուրտին ամուրտենում, երկու հետո արդեն մենք ստաբ պարգև ունենանք, թե այդ պայմանները մեզ հետ ապահովումը արդեն չէ։ Սննդյան վտանգության տեսուչներն ուշադրության կենտրոնում կպահեն նաև կատնամթերքի շուկան։ Անհայտ ծագումով կատն ու կատնամթերքը ևս պետք է համապատասխան փորձաքննության ենթարկվեն, միայն թե գործընթացը սկսելու համար լուծման ուղիներ են անհրաժեշտ։ Քանի որ դրանք գյուղացիներ են, որևէ ֆիզիկական անձիկ են նրանք, որևէ իրավաբանական կարույց չեն եւ վարչական վարույթ չեն կարող իրենց նկատմամբ իրականացնել, երևի ժամանակի ընթացքում մենք քաղաքային իշխանությունների եւ ոստիկանության հետ մեկտեղ փորձենք նաեւ այդ հարցին լուծում տալ։ Սննդյան վտանգության տեսչական մարմնի կողմից իրականացվող մոնիթորինգը չի սահմանափակվի միայն Գյումրու շուկայով։ Տեսուչները համապատասխան ուսումնասիրություններ կանցկացնեն քաղաքի ու մարզի բոլոր վաճառակետերում։ Ալա Բաղդասարյան, Խան Հովանիսյան, այսօր։ 2018 թվականի հուլիսից սկսված բազմաթիվ օպերատիվ տեղեկություններ քաղաքացիներից, դասախոսներից հաղորդումներ են ստացվել Գյումրու Շիրակի պետական համալսարանի նախկինում ղեկավար պաշտոններ զբաղեցնող անձանց կողմից առանձին դեպքերում այլ աշխատակիցների հանցակցությամբ 2011-ից 18 թվականները ներառյալ տարատեսակ սխեմաներով թույլ տրված կոռուպցիոն չարաշահումների վերաբերյալ, որոնց հետևանքով նշված բուհի և պետության շահերին հասցվել է էական վնաս։ Դրանց հիման վրա նյութերի նախապատրաստման ընթացքում ձեռք են բերվել փաստական տվյալներ նշված բուհի աշխատակիցների կողմից հանցակցությամբ և իրենց պաշտոնյական դիրքն օգտագործելով խոշոր և առանձնապես խոշոր չափերով գումարներ յուրացնելու կամ վատնելու, պաշտոնյական դիրքն օգտագործելով խարդախության եղանակով առանձնապես խոշոր չափով գումարներ հափշտակելու, պաշտոնյական լիազորությունները չարաշահելու, պաշտոնյական կեղծիք կատարելու, կաշառք ստանալու բազմաթիվ դեպքերի դրվագների վերաբերյալ։ Դրանց հիման վրա հարուցվել է 8 քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետի, 179-րդ հոդվածի տարբեր մասերի և կետերի, 308-րդ հոդվածի առաջին մասի, 314-րդ հոդվածի առաջին մասի, 311-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Գլխավոր դատախազի հանձնարարությամբ քրեական գործը պահանջվել և ուղարկվել է Հայաստանի Հանրապետության հատուկ քնչական ծառայություն նախաքննությունը շարունակելու հանձնարարությամբ։ 2019 թվականը Շիրակի մարզում գյուղատնտեսության համար բարենպաստ տարի չէր։ Կարկտահարությունից զատ մեծ վնասներ հասցրեց երաշտը։ Ջրամբարներում կուտակված ջրի ոչ բավարար պաշարը ազդեց հողերի բերքատվության վրա, դրան էլ գումարվեց ոռոգման հին ու մաշված ցանցերի առկայությունը։ Նման խնդիր առկա է Ոսկեհաս գյուղում։ Ջրային պաշար այստեղ կա, սակայն ոռոգման ցանցն է շարքից դուրս եկած։ Մեր ոռոգման ցանցը
70-80% ցանց է, այդպես ասեմ։ Կորուստներ կան ջրի։ Ամեն տարի ֆինանսական լուրջ միջոցներ են պահանջվում առուները մաքրելու ու ջուրը գյուղացուն հասցնելու համար։ Այդ գործընթացը նաև մեծ ժամանակ է պահանջում, արդյունքում ջուրն ուշանում է բերքն էլ չորանում։ Շոկը ելա միջև մի չենք ջրի։ Ջուրը ես թեպետ մենագի, մենագի բանը ուրիշ է, էլի քիչ դժվար է, որ ջուր գնամ, բերեմ, միջև հասցնեմ դուրս, ընձի ուշ կհասնի։ Այդ բանով բողոք ունեմ։ Մաքրեցին ընկան, լավ չեն մաքրել, արուն որ ջուրը չեր գնում, չէ՞ տղեկ ջան։ Ես արունը, քանի տարի ջուրը չեր գնում։ Մարդը բերեց տրակտեր, այն վիրևից մաքրեց, միջև քեղից երե։ Ընկան հանեց զիբիլոր, կես իրա բուջեից, կես դեր քաղաքապետարանը տվեց։ Հայկական Կարիտաս բարեսիրական հասարակական կազմակերպության ու Ոսկե Հասկի համայնքապետարանի համագործակցության արդյունքում 34 միլիոն դրամ ներդրում է կատարվելու ոռոգման ամբողջ ցանցը վերանորոգելու համար։ Գերմանացիները անցյալ տարի աշնանը եկան, նայեցին, ու հասկանալի որ Հայաստանի հայկական Կարիտասի միջամտության թե միջնորդության վերանորոգման աշխատանքները կատարվում, իհարկե համայնքը նաև ունի իրեն համաֆինանսավորումը շուրջ 2.5 միլիոն գումարով։ Հա, վերանորոգեն ավելի լավ կլինի, գյուղացուն լավ կլինի, ջուրը չի փախնի ուրիշ տեղ, ջուրը չերեն, ջուրը գալիս անընդհատ, մարդը առավոտ 6-ին ես ելնում եմ Մալենին, եսի Մալենի վերից, արդեն նախական նստում գնում է, միջև հայկական գյուղը նաև չերեն է տեկու, գալիս է դե։ Գումարի շրջանակում նոր կամուրջներ են կառուցվելու, առուներն են վերանորոգվելու ու արդյունքում ջրակորուստներն են նվազեցվելու։ Ջուրը Ոսկե Հասկցիներին հասնելու է ժամանակին։ Ընդհանուր քանակը կազմում է 34 միլիոն դրամ, որը տրամադրվի ամբողջ աջ և ցախ և արևելյան և արևմտյան կողմերում գտնվող այդ առուների վերականգնողական աշխատանքները բացարձակ թարմացվում է։ Ծրագիրը արդեն մեկնարկման փուլում է, հենց աշխատանքներն ավարտվեն, Ոսկե Հասկում ոռոգման չլուծվող թվացող խնդիրն այլևս անցյալում կմնա։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Հուլիսի 29-ին ժամը 4:00-ին 911 ծառայություն նահազանգ է ստացել, որ Թումանյան կայարանի մոտակայքում այրվում է բեռնատար քնածքի շարժակազ, բաղկացած վառելիքով բեռնված քլանատակառներից։ Դեպքի վայր մեկնած հրշեջ փրկարարները պարզել են, որ վառվում են Բագրատաշենից Գյումրի ուղևորվող 55 տոննա տարողությամբ բենզինի 7 շարժակազ։ Բեռնատար քնածքը բաղկացած է եղել 29 շարժակազմից, որից 7-ը բենզինի վառելիքով բեռնված, 10-ը հանքաձյութով, 4 կլանատակառներ բեռնված են եղել ցորենով, մեկը ալյումինի շինանյութով։ Գիշերային ծանր պայմաններում հնարավոր պայթյունի վտանգը արհամարելով հրշեջ փրկարարները կարողացել են ժամը 6:31-ին մեկուսացնել հրդեհը։ Հրդեհի բարդության աստիճանով պայմանավորված հրդեհաշիժման աշխատանքներին մասնակցել է 9 մարտական հաշվարկ 25 հրշեջ փրկարարներով։ Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհի 10-րդ կիլոմետրին օգնության շտապող մարտական հաշվարկի ավտոմեքենան դուրս է եկել ավտոճանապարհի երթևեկելի հատվածից և 40 մետր գլորվել ծորը։ Հրշեջ փրկարարներ ԱՍ-ն ծնված 1986 թվականին և ՍԱ-ն ծնված 1981 թվականին հոսպիտալացվել են Վանաձորի բժշկական կենտրոն։ Նրանց առողջական վիճակը գնահատվում է բավարար։ Հրդեհաշիժման աշխատանքներին մասնակցել են Վեոլիա Ջուր ՓԲ-ի Ալավերդու տեղամասի 1 ջրատար և Ալավերդի քաղաքի կոմունալ տնտեսության 1 ջրատար։ Ժամը 10:10-ին հրդեհը մարվել է։ Կատարվելա շատ մեծ և լուրջ աշխատանք, կանխվելա պայթյունը, մոտավորապես մեկուսացվելա 5:30-ի սահմաններում հրդեհը, ու հիմա կատարվում է, այս պահին կատարվում են հովացման աշխատանքներ։ Եթե տեղի ա ունեցել, ուրեմն ինչ-որ բան այնպես չեն կարել, մեր մեխնա թե դա եկած վագոնները մենք պետք է ճշտենք, ժամանակի շուտ չասենք ինչ ա եղել։ Շատ վատ կլեր, շատ։ Ես ինչ գիտեմ, այ բալա ջան, բարմ տիր աստուն, որ սենց պրծանք։
Զայկանք, Սյուշան ու Սաշան կապրեն Գյումրիում, դելֆինարիայի բացումը կլինի շուտով, դելֆիններին Գյումրի օրերս են տեղափոխել ճանապարհը, երկար ու բարդ է եղել դելֆինները դեռ ադապտացման փուլում են, դեռևս 2 դելֆին ու 1 փոկ է բերվել, հետագայում ջրային կենդանիների շարքերը կհամալրվեն։ Դելֆինարիայի բացման նախաձեռնությունը Սոչիում բնակվող գյումրեցի գործարար Գագիկ Պետրոսյանին նեով ցանկացել է հարազատ քաղաքի համար լավ գործ կատարել։ Հատուկ վարժեցնողները Ռուսաստանից են ժամանել, հատուկ բժիշկ ևս եկել է, որը կհետևի դելֆինների առողջական վիճակին։ Есть, пока побаивается, но все будет хорошо. Пару дней, и мы будем выступать и будем давать шикарные выступления. Я думаю, что вот. Сама по себе кошка спокойная. Все у нее хорошо, все ладненько. Սպիտակուցների մասին մտածելիս շատերը պատկերացնում են սովորական միս, սակայն կենսաքիմիական առումով սպիտակուցներ են համարվում ферմենտները, հակամարմինները եւ նույնիսկ մեր մկանները։ Դա կատարյալ համակարգ է, ասում է քիմիկոս Քենթ Քիրշենբաումը։ Ամեն անգամ մայր բնությանը հաղթելու մեր փորձերը ցույց են տալիս, որ մենք անզոր ենք նրա դեմ, սակայն գիտնականները չեն նահանջում։ Կարող ենք ստեղծել բնական սպիտակուցներ կամ կառուցել սինթետիկ մոլեկուլներ, բնական սպիտակուցների ձևը, կառուցվածքը եւ գործառույթները նմանակելու համար։ Ազգային գիտական հիմնադրամի աջակցությամբ Քիրշենբաումի խումբը մշակել է լաբորատոր պայմաններում սինթետիկ սպիտակուցներ ստանալու նոր մեթոդներ։ Մոտ ապագայում ծրագրում են ստեղծել սպիտակուցներ, որոնք գոյություն ունեն բնության մեջ եւ օգտագործել դրանք արդյունաբերական նպատակներով։ Մենք մշակել ենք սպիտակուցային մոլեկուլների ստեղծման իրապես հուսալի եղանակ, ասում ենա։ Վստահ ենք, որ մոլեկուլը ճիշտ նախագծելու դեպքում կկարողանան կառուցել այն։ Պատկերացրեք սինթետիկ հակաբիոտիկներ, որոնք կարող են պայքարել բազմակայուն մանրեների դեմ, կամ էլ շագանակագեղձի քաղցկեղի բուժման հատուկ դեղամիջոցներ եւ բջջանյութը վառելիքի վերածող նոր ферմենտներ։ Մեր բջիջների կենսաքիմիական գործարանները սպիտակուցները կառուցում են աղյուս առ աղյուս, որոնք կոչվում են ամինաթթուներ։ Քիրշենբաումի խմբի մշակած եղանակով նույն գործընթացը տեղի ունենում այս մանր հատիկների վրա։ Այդ հատիկները ծակոտկեն են, որպեսզի քիմիական ռեակցիաները տեղի ունենան ինչպես դրանց մակերեսին, այնպես էլ ներսում։ Ամենադժվարը արհեստական սպիտակուցի կառուցման վերին փուլն է, որպեսզի այն վերածվի բնական տարբերակի ճշգրիտ կրկնօրինակի, քանի որ չնչին տարբերության դեպքում անգամ սպիտակուցը չի աշխատի ըստ նախատեսվածի։ Առայժմ խմբին հաջողվել է սինթեզել համեմատաբար փոքր սպիտակուցներ։ Ինչպես Քիրշենբաումն է ասում, մենք հիրավի լուրջ հաջողության շեմին ենք, այժմ անդրաժեշտ է դուրս գալ հաջորդ փուլ և ոչ թե պարզապես կրկնօրինակել առանձին փոքր միավորներ, այլ ստեղծել խոշոր սպիտակուցային մոլեկուլների բարդ եռաչափ կառուցվածքներ, դա կդառնա անսպառ հնարավորությունների աղբյուր։ Արդյունքում կարող են ստանալ նոր նյութեր, ավելի մաքուր և արդյունավետ վառելիք, առաջադեմ դեղեր, ինչպես նաև մշակել բուժման ավելի արդյունավետ եղանակներ։ Շատերի մոտ կային կարծիք ու եւ տպավորությունը, որ Միացյալ Նահանգները մի երկիր է, որտեղ մարդը իրեն միշտ միայնակ է զգում։ Եթե նույնիսկ ունեք ընկերներ, նրանց երբեք չեք այցելի առանց նախապես տեղյակ պահելու։ Իսկ ինչպես պատահեց, որ ամերիկացների նիստուկացը, նրանց պահվածքն ու մեկը մյուսի նկատմամբ հարաբերություններն ու մոտեցման ձևերը դարձան ինչ-որ առասպելների կամ մտածածին պատմությունների առարկա։ Ամերիկայից դուրս շատ այլ երկրներում շատերն են ասում ու համոզված, որ ամերիկացիները ընդհանրապես չունեն ընկերանալու ունակություններ, որ նրանց երբեք չես կարող վստահել ու նրանք երբեք չեն գա ձեզ օգնության։ Իսկ իրենք ամերիկացիներն ասում են, որ ընկերությունը այնպիսի առեղծվածային երևույթ է, ինչպես ընտանիքը։ Մեզ ու մյուս երկրների ժողովուրդների համար միմյանց նկատմամբ սերը ամենակարևորն է, իսկ այդ սիրո աղբյուրը հիմնականում բարեկամությունն է, ընկերներ ձեռք բերելու կարողությունը, ասում են այս աղջիկները։ Իսկ նրանք, ովքեր նվիրյալ հավատացյալներ են, ասում են, որ իրենց գլխավոր ընկերները եկեղեցում են։ Բոլորն էլ ունեն բարեկամանալու և ընկերներ ունենալու կարիք, նույնիսկ նրանք, ովքեր չունեն նրանց իրենց տուն հրավիրելու հնարավորություն։
Այնպես որ իմ ընկերներն էլ այս աղավնիներն են, ասում է Անտուն այս ամերիկացին։ Ամերիկայից հեռու բնակվող մարդկանց մոտ կա այն համոզմունքը, որ ընկերությունն ու բարեկամությունը այստեղ պայմանական են, ծրագրավորված միջոցներով, երբ հարևանը հարևանի հետ շփվում է միայն խմորեղեն տնից տուն տանելով ու բարևում իրար միայն ցանկապատի հակառակ կողմից։ Շատերն էլ կարծում են, որ ամերիկացիները ընկերություն են անում միայն իրենց համար շահավետ պայմաններով։ Իսկ ինչ են ասում հոգեբանները, որոնք մասնագիտացած են հասարակությանն առնչվող մարդկային հարաբերությունների հարցերով։ Նրանցից Բաժենի Վիստմանն ասում է, որ ամերիկային բարեկամություն հաստատել ասելով ամենևին չենք հասկանում ընկերական այն հարաբերությունները, որոնք գոյություն ունեին, ասենք, խորհրդային նախկին տարածքում։ Այստեղ ընկերություն ասելով հասկանում ենք մարդկային այն հարաբերությունները, երբ տարբեր մարդիկ շփվում են միմյանց հետ, երբ տարբեր մարդիկ ինչ-որ առիթով հանդիպում են միմյանց կամ միասին ինչ-որ տեղ հաճախում, ասենք այն մարդկանց հետ, ում միջոցով աշխատանք ես գտնում կամ նրանք են աշխատանք գտնում քո միջոցով, այսինքն այս շփումը իրականում շատ մակերեսային է։ Ամերիկայի մեծ տեղ է հատկացվում սոշալայզինգ երևույթին, որը միմյանց հետ շփումներ հաստատելու միջոցն է։ Մյուսը նետվորքինգն է, երբ կապ է հաստատվում գործնական նպատակների համար։ Ամերիկայի մարդիկ մանկուց ի վեր սովորում են և հաշտվում իրենց շրջապատը հաճախ փոփոխելու հանգամանքին երկիր, որտեղ տարբեր շենքերում են գտնվում տարական, միջին և բարձր դասարանները, երկիր, որտեղ քոլեջ հաճախելու համար պատանիները երբեմն տեղափոխվում են մի նահանգից մյուսը, իսկ արդեն մեծահասակների համար սովորական երևույթ է լավ աշխատանքի համար երկրի մի ծայրից մյուսը տեղափոխվելու փորձառությունը։ Ստացվում է այնպես, որ Ամերիկայում ծնվածները իրենց կյանքում միջին հաշվով 10 անգամ փոխում են իրենց շրջապատը, այնպես որ նրանք սովորում են նոր շրջապատում արագ ընկերանալուն և հին ընկերներին արագ մոռանալուն։ Այս մասին է ասում Նյու Յորքում բնակվող երիտասարդ բանաստեղծ Մաքս Թոնսլը, նշելով ամերիկյան միայնության փաստը և պատճառները իր բանաստեղծության տողերով։ Մենք կանգնում ենք որպես ժողովրդի մի բանակ, սպասելով մեր գնացքին ու մեջքով թեքվում մեր հին բարեկամներին։ Ու երբ այն կանգնում է նոր մի կանգառում, հայտնվում ենք մենք մի նոր աշխարհում։ Այսպես է պատահել նաև նրա հետ, որը Նյու Յորք տեղափոխվելուց հետո գործի բերումով ձեռք է բերել նոր ընկերներ, սակայն ուզում է վստահեցնել, որ չի մոռանում հին բարեկամներին։ Այսինքն չի կարելի միանշանակ ասել, որ Ամերիկայի ժողովուրդը չգիտի ընկերանալու եղանակներն ու չունի ընկերների կարիք։ Պետք է պարզապես ընդունել կյանքի արագ ընթացքի և շրջապատի արագ փոփոխության փաստը։ Իսկ երբ խոսում ենք բարեկամության և ընկերների հետ ամուր կապ հաստատելու կարևորության մասին, դա մենք անում ենք որպես բարեկամներ ու բարին մաղթող ընկերներ։ Սանդրա Վուդը գիտի, որ ամեն օր ունի տնից դուրս գալու նպատակ և պատասխանատվություն։ 72-ամյա իսկինը գնում է դպրոց, օգնելու համար երեխաներին։ Նա այս պատասխանատվությունն է ստանձնել 2 տասնամյակ առաջ։ Դպրոցում նա նախաճաշ է պատրաստում երեխաների համար։ Նրա ընկերը Ռոնալդ Լյուիսը աշխատում է մեկ այլ դպրոցում։ Նրա գործն է անել ամեն ինչ երեխաների գերազանց վարքը ապահովելու համար։ Նրա խոսքերով հիմնականում ավելի աշխույժ են տղաները, բայց նա գտնում է այդ շարժուն երեխաներին չարությունից հեռու պահելու եղանակներ։ Լուիսն ու Վուդզը խնամակալ տատիկների և պապիկների ծրագրի անդամներ են։ Կամավորական սկզբունքով այստեղ աշխատող անձինք պիտի ունենան 55 կամ ավելի բարձր տարիք, պիտի հանձնեն քննություն։ Ինչպես ծրագրի պատասխանատուներն են ասում, ամենակարևոր պայմանն այն է, որ այս անձինք կարողանան հրաժարվել իրենց հին գաղափարներից։ Նրանք պիտի վարժվեն այն մթնոլորտին, որտեղ երեխաների և մեծահասակների միջև տարբերություն չի դրվում։ Ուսուցիչները մեծապես են գնահատում խնամակալ տատիկների և պապիկների դերը, նրանց սիրում են նաև երեխաները, նրանց համար այս մարդիկ իրենց ավակ ընկերներն են։ Երեխաներից շատերն են այս մարդկանց համարում իրենց իսկական տատիկն ու պապիկը, հատկապես նրանք, ովքեր չունեն այդ պիքսիկ։ Խնամակալ տատիկներն ու պապիկները աշխատում են կամավորության սկզբունքով, գրեթե անվճար, պարզապես իրենց օրը ավելի կենթանացնելու նպատակով։ Միացյալ Նահանգներում այսօր ավելի քան 20,000 ավակ քաղաքացի են ընդգրկվել այս ծրագրում, և նրանց թիվը ավելանում է օրեցօր։
Անոմալ եղանակային պայմանների պատճառով մի շարք օդանավակայաններ ժամանակավորապես փակվել են։ Ձյանտեղումները Արգենտինայի մի քանի քաղաքներ վերացել են ձմեռային հեքիաթի։ Արգենտինայի կենտրոնական և հյուսիսային շրջաններում ամառվա կեսին առատություն է տեղում։ Որոշ վայրերում ցյանհաստությունը կազմում է կես մետր։ Սան Կարլոս դե Բարիլոչիու մոտի ջերմաստիճանը -25 աստիճան է ըստ Ցելսիուսի։ Մյուս քաղաքներում մինչև 7 աստիճան ցուրտ է գրանցվել։ Ցուրտ ջերմաստիճանային պայմանների պատճառով 2 մարդ է զոհվել։ Կաբուլում Աֆղանստանի վարչապետի թեկնածու Ամրուլլահ Սալեհի գրասենյակի վրա հարձակման հետևանքով զոհերի թիվը հասել է 20-ի, առնվազն 50 վիրավոր։ Հարձակման պահին բացի Սալեհից գրասենյակում եղել է ևս 100 մարդ։ Հարձակումը տեղի է ունեցել Կիրակի հրազոկությունը տևել է ավելի քան 6 ժամ։ Զոհերից 16-ը քաղաքացիական անձինք են, բոլոր 4 հարձակվողները սպանվել են։ 4 մարտներ առյալ հրաձիգը զոհվել է 60-ը տուժել Կալիֆոռնիայի արևմտյան Կիլրոյ քաղաքում ուտելիքի փառատոնի ժամանակ տեղի ունեցած հրաձգությունից, այնուհետև խուճապես սկսվել, կալանավորվել է 1 կասկածյալ։ Միացյալ Նահանգների նախագահը Թվիթերում ամերիկացիներին կոչ է արել լինել զգույշ և խնայել իրենց։ This is actually crazy. How do you shoot out the garlic festival? Նյու Յորքում անհայտ անձինք երեկույթի ժամանակ կրակ են բացել հավաքվածների ուղությամբ։ 1 մարդ զոհվել է եւս 11-ը վիրավոր են։ Տուժածներից 6-ի վիճակը ծայրահեղ ծանր է։ Հոնկոնգում լարված իրավիճակը շարունակվում է, տասնյակ հազարավոր ցուցարարներին ցրելու համար ոստիկանությունը կոշտ միջոցներ է կիրառել, կան ձերբակալվածներ եւ տուժածներ։ Մոսկվայում նույնպես արդեն մի քանի շաբաթ հանգստյան օրերին անհանգիստ է։ Ընդդիմությունը պահանջում է թույլատրել իր թեկնածուներին մասնակցել Մոսկվայի քաղաքային խորհրդի ընտրությանը։ Իշխանությունը թերի փաստաթղթերի հիմքով մերժում է։ Սրա հետևանքով շաբաթ տեղի ունեցած բախումների ավարտին բերմաների ենթարկվել մոտ 1300 մարդ։ Ոստիկանությունը հայտարարել է, որ նրանցից 600-ը Մոսկվայի բնակիչներ չեն։ Վրաստանում Ռուսաստանի հետ բարեկամություն հաստատելու պահանջով ցույց է կայացել։ Բաթումում մի քանի հազար մարդ պահանջել է դադարեցնել թշնամանքը, երկխոսություն սկսել եւ շփում հաստատել նաեւ հարավային Օսիայի եւ Աբխազիայի հետ։ Ավելի վաղ Թբիլիսիում հակառուսական ցույցերի ալիքեր սկսվել, կտրուկ սրելով երկրի ներքաղաքական իրադրությունը։ Չինաստանի հարավ-արևմտյան Գուիչժոու նահանգում սողանքների հետևանքով զոհերի թիվը 38-ի է հասել, եւս 13 մարդ անհետ կորած է համարվում։ Սողանքները տեղի են ունեցել անցած շաբաթ, վնասհասցնելով 23 տնտեսության, ավելի քան 20 շինություն։ Ներառյալ բնակելի տներ ամբողջությամբ գետնի տակ են հայտնվել։ Անհետ կորածների որոնումները շարունակվում են, որոնողափրկարարական աշխատանքներին մասնակցում են հրշեջ փրկարարներ, զինվորականներ, ոստիկաններ եւ կամավորներ։ Աղետի առնչությամբ մակն անհրաժեշտության դեպքում Չինաստանի որոնողափրկարարական գործողություններում աջակցություն ցուցաբերելու պատրաստակամություն է հայտնել։ Մեծ Բրիտանիայի Նյուքասլ քաղաքի փողոցներից մեկում վեճ է տեղի ունեցել, որի ժամանակ մեքենայի վարորդը դիտավորյալ վրաերթի է ենթարկել տղամարդուն։ Համացանցում տարածված տեսանյութում երևում է այն պահը, երբ կինը հանում է կոշիկը եւ սկսում դրանով հարվածել Ford-ի դիմապակուն, փորձելով կոտրել այն։ Վարկյաններ անց երկու տղամարդ նստում են մեքենան եւ սկսում անկանոն կերպով վարել այն, թիրախավորելով կնոջն ու կողքին գտնվող տղամարդուն։ Տղամարդը հետևում է մեքենային, որը ետ ու առաջանելով վրաերթի է ենթարկում նրան։ Մարիա Ռաքելյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Օրերս ոստիկանության Արարատի բաժնի համայնքային ոստիկանները տարաբնույթ միջոցառումների արդյունքում տեղեկություններ են ստացել, որ Վեդիկ քաղաքում ապրող 39-ամյա մի տղամարդ, նրա կինն ու զոնքաչը, հանցավոր համաձայնության գալով մի քանի տասնյակ անձանց վստահությունը չարաշահել են ու խարդախությամբ գումար հափշտակել։ Նախնական տվյալներով նրանք քաղաքացիներին հայտնել են, որ տարբեր կազմակերպությունների միջոցով Արցախի Հանրապետության քաղաքացիներին դրամական օգնություն պետք է ուղարկեն։ Քաղաքացիներին առաջարկել են իրենց անունով վարկեր վերցնել, որոնք կմարվեն օգնություն
ուղարկող կազմակերպությունների կողմից։ Համաձայնվողներին վերցված վարկից որոշակի գումար են տվել որպես շնորհակալություն։ Հետագայում նրանք չեն մարել վարկերը։ Նախնական տվյալներով երյակի հանցավոր գործունեությունից տուժած անձանց հասցված վնասը գերազանցում է 30 միլիոն դրամը։ Ձեռնարկում են միջոցառումներ տուժած այլ անձանց հայտնաբերելու և դեպքերի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Բյուրական վոկալային համույթն առաջին անգամ է Արցախում, երգում են մոռացված հինը։ Հացի Արարման տոնը հնում եղել է մեծ տիսակարգ, որն ունեցել է 7 փուլ եւ ասոցացվել աշխարհի Արարման հետ։ Այս եւ մյուս հայկական երաժշտական ավանդույթները համույթը վերականգնում է, չշրջանցելով նաեւ հարսանեկան ծեսին նվիրված ստեղծագործությունները։ Կարծես արտնանում է այդ հնագույն գենը, որ ամեն մարդու մեջ կա։ Պարզապես այսօր լրատվական դաշտը այնքան է լրացված, կեղծված, ասենք հայկականի տակ մատուցվում է, ասենք քրդական, թուրքական երաժշտությունը, հա, մուղամը, այդպես ռաբիզը այնքան է զարգացել, որ կարծես շփոթում են հայ երաժշտության հետ։ Կոմիտասը իզուր չէ, որ այդքան տարի տրամադրեց մաքրելու համար իսկական հայկական եւ ամեն հայի արյան մեջ, գենի մեջ կա այդ զգացումը իսկական հայկականի, բարձրի, որակյալի։ Հնագույն երաժշտության համույթը ստեղծվել է բյուրականի եկեղեցու երգչախմբի հիմքի վրա եւ հետո ընդլայնվել։ Համերգը նվիրված է Կոմիտասի ծննդյան 150-ամյակին։ Երգում են սաղմոսներ, գիշերային ժամերգության շարականներ, հայկական վիոլայի նվագակցությամբ։ Լարային գործիքի հեղինակ կոմպոզիտոր Գրիգոր Արաքելյանն ավանդական երգերին տալիս է նոր մշակումներ։ Ինչն է, որ մեզ չի բավարարել, որովհետեւ սովորաբար ժողովրդական կամ հոգևոր երաժշտություն մշակում են ավելի դասական կամ եվրոպական մտածողության մեջ, ոչ հարիր մեր մեղեդուն, մեր ովորտև գոյությունի մաքուր հայկական երաժշտական համակարգ հնուց եկած։ Եվ այս մեր ծրագրում այսօր ում կնդիրը կլսի և մեր առաջին սաղմոսները, շարականները Մեսրոպ Մաշտոցի, ինքը ոչ միայն տարերն է ստեղծել, նաև երաժշտական այդ համակարգի հիմքն է դրել մեր եկեղեցական երաժշտության։ Կհնչի Մովսես Խորենացու շարականը, Գրիգոր Նարեկացու տաղերը, Կոմիտասյան երաժշտությունը կհնչի մի փոքր վերամշակված, որովհետև ես ներկանում եմ այսօր որպես հայկական վիոլայի կատարող, որը նույնպես նորություն է։ Բյուրական վոկալային համույթն առաջինն է կատարել Կարոս Խաչվի պերքը, որը նույնպես մշակվել է Կոմիտասի երաժշտական ավանդույթներով։ Երգչախումբը հանդես է եկել Շուշիում, կերգի նաև Գանձասարում, Քրիստոսի պայծառակերպության կամ Վարդավառի տոնին։ Գյուղատնտեսության կարևոր առանձնահատկությունից մեկը նա է, որ զբոսաշրջիկը իրեն զգում է ինչպես տան, այսինքն սա մեր համար զուտ բիզնես չի, սա տունն է, որտեղ ես ծնվել, մեծացել եմ, սա մեր ապրելակերպն է, ու ինքը ոնց որ ոչ թե գալիս է որպես հյուր, այլ գալիս է դառնում մեր ապրելակերպի մի մասը։ Մեր հյուրերը երևի երկրագնդի բոլոր անկյուններից են։ Ծնվել, մեծացել եմ Արենի գյուղում, 2004-ին ընտանիքով տեղափոխվել ենք Երևան և հենց այդ առաջի տարին էր գյուղում կազմակերպվեց առաջի գինու փառատոնը, մենք եկել էինք երեխեքով գյուղ, այդ ժամանակ հանդիպեցի տուրիստների, ովքեր հյուրանոց էին փնտրում, հրավիրեցինք մեր տուն, գիշերեցին այստեղ, երեկոյան երբ որ հաց էինք ուտում զրուցում էինք, դրանց հետաքրքրում է, թե խի հյուրանոց չկա, ոնց էս մեծ փառատոնա կազմակերպվում, այսքան հյուրեր կան հյուրատուններ, տուրիստները կմնային երկրորդ գիշերը, ոնց որ գումար կծախսեին ձեր գյուղում, կզարգանար գյուղը եւ այլն, այդպես ինչ-որ խոսակցություն, հաջորդ օրը ինչ-որ գումար վճարեցին, իհարկե հյուրասիրել էի, չէի ուզում ամոթա, բայց ասին, որ լավ գաղափար է դա, ոնց որ այդ գումարով հենց ստարտը տուր էլի սկսի։ Ես այդ ժամանակ 14 տարեկան էի, այդ գաղափարը ոնց որ մնաց։ Եվ քանի որ ես ընդհանրապես քաղաք չեմ սիրում, գյուղի հետ շատ կապված էի, անընդհատ ես մտածում էի, ինչ կարելի անել գյուղում, որ մնամ գյուղում, գյուղում ապրեմ։ 15 թվականին արդեն վերջնական որոշեցի, որ տեղափոխվում եմ գյուղ։ Այս տանը մոտ 12 տարի եթե մարդ չէր ապրել, ու գնում գալիս էինք մենք ամառները, բայց ինքը դատարկ էր, կարելի էր համարել լքված։ Ամբողջ շինարարությունը սկզբնական շրջանում ընկերոջս հետ ենք սարքել, լիքը բաներ։
Ավելի շատ քույրերս իրանք էին օգնում հարևանուիս էր աշխատում։ Ես չեմ սիրել քաղաքը, միշտ փորձել եմ հետ կամ գյուղ։ Շատ ուրախ եմ, որ եղբայրս ստեղծեց այս փոքրիկ բիզնեսը եւ օգնում ենք միմյանց, ինքը մեզ, մենք իրեն։ Հաստատի հաջողվեց ծր ամբողջ ընտանիքը կենտրոնացնել գյուղում, եղբայրս մնաց, բայց գգա ինձ դուրս շուտով։ Առաջի տարին եթե 30 հոգի էին կարողանում այստեղ հաց ուտել, այսօր արդեն 100 հոգուց ավել կարան ստի հաց ուտի։ Եթե 8 հոգի էին կարողանում մնալ, այսօր արդեն 25 հոգի են կարողանում մնալ։ Այս պահանջարկը մեծ է, այսինքն պետք է զարգացի, հիմա մտածում եմ երկրորդ մասնաշենք կառուցեմ։ Կարևորը այն ցանկությունն է, նպատակասլացությունն է։ Պետք է մարդ ուղղակի ինչ-որ գործով զբաղվելուց առաջ սիրի այդ գործը, ոչ թե իմիջայլոց անի, այլ պետք է դա դարձես քո կյանքը, դրանով դու ապրես ու հաջողությունը ինքը դրանից հետո է գալիս, էլի։ Yes, sir. Bye-bye.